Հարգելի ներկաներ, նախ բոլորի շնորհակալություն եմ հայտնում, որ օրացույցում այսօրը նշելիք միջոցառմանը ներկա գտնվելու համար։ Շատ թանկ եմ գնահատում այն ժամանակը, որ դուք հատկացրել եք շնորհանդեսին ներկա գտնվելու համար։ Փորձեմ հակիրճ պրեզենտացիայի միջոցով ներկայացնել այսօրվա ներշադրության ներկայացնել գրքի հետ կապված որոշակի նրբություններ, առանձնահատկություններ։ Նախ ուզում եմ խոսել գրքի լույսընծայման նախապատմության մասին։ Այն սկսվում է դեռևս 2008 թվականից, երբ որ ես սովորում եմ Արցախ պետական համալսարանի մագիստրատուրայում, եւ այդ ժամանակ, անկեղծ ասեմ, առաջին անգամ լսել եմ, որ ունենք Վլադիկ Ներսյանց անունով գիտնական, անկեղծ երբեք չէի լսել իր մասին։ Եվ հետաքրքրվել եմ Արցախ պետհամասանի գրադարանում, դա չկար։ Հետագայում Երևանում եմ գտել ռուսերեն տարբերակը 1997 թվականի տպագրության, հիմա այդ գիրքը 5 տպագրությունը մոտս կա։ Դրանից հետո հնարավորություն են ձեռք տալ 10 թվականի, երբ որ ընդունվել եմ ասպիրանտուրա, այդ ժամանակ ես խնդրել եմ, եթե առարկան դասավանդող չկա, ես դասավանդեմ, եւ այդ հնարավորությունը ինձ ընձեռվել է, եւ նույնիսկ պահպանել եմ այս դասախոսությունների դասընթացը, եթե նկատում եք 16 թեմա այդ ժամանակ։ Եվ հաջորդ փուլը, որ էլի առնչում է Վլադիկ Ներսյանցին, իր ծննդյան 75-ամյակի նվիրված Արցախ պետհամասանում գիտական ընթերցումների կազմակերպումներ, որի ներկա էր եւ պետական եւ գիտական հանրույթի ներկայացուցիչներ։ Դրան հաջորդել է 2014 թվականից սկսել եմ դասավանդել նաև Ստեփան Գերդի Մեսրոպ Մարտոս համալսարանում այդ դասընթացը, եւ պատրաստել առաջին համեստ փորձը 48 էջանոց ուսումնամեթոդական ձեռնարկը բուհերի համար նախատեսված, եւ այդ ժամանակ տպագրել եմ ընդամենը 100 օրինակ, եւ դրանից ընդամենը մի օրինակն է մինչ օրս մնացել իմ մոտ, դրանց քանակը վաղուց սպառվել է եւ միշտ մտորումների մեջ է շարունակելու համար։ 2018 թվականի հոկտեմբերի 3-ին Մոսկվայում ինստիտուտի, պետական իրավունքի ինստիտուտում կազմակերպեցություն Վլադիկ Ներսյանցի ծննդյան 80-ամյակի նվիրված գիտաժողով, որին ինքս էլ զեկուցումով հանդես եկա, եւ այդ ճակատագրական օրը նաեւ հանդիպեցի Վլադիկ Ներսյանցի կնոջը, իրավաբանական գիտությունների դոկտոր Վալենտինա Վիկտորովնա Լապայևային, եւ երկար զրույց ունեցանք, նաեւ մի գաղափարի մասին խոսեցի։ Գիտեմ, նշեմ, որ ինձ համար բավականին հաճելի էր, որպես հայ հետազոտող, ռուս ականավոր գիտնականների, ասենք պարոն Դանիելյանը ճանաչում է, ասենք Գրավսկի, պարոն Թորսյանը պես Գրավսկի, եւ Սավենկը տնորենը, եւ մյուսների կողմից մեծարանքի խոսքեր լսել Ներսյանցի մասին, ու այդ ժամանակ պրոֆեսոր Լապայևի հանդիպումը առաջքային դարձավ մի նախագծի մասին։ Հիմա փորձեմ պատասխանել նաեւ մեր հարգելի Անուշ Բաբայանի հարցին, եւ ես առաջարկեցի Տիկին Լապայան, եթե հնարավոր է իրավունքը տրվի ռուսերենից հայերեն թարգմանելու այս հաստատքոր գիրքը, որը մոտ 900 էջ է կազմում, բավականին երկար նամակագրություններից հետո նորմահրատարակչությունից այդ լիցենզիոն պայմանագիրը ստորագրել ենք, եւ գիրքը արդեն թարգմանված է, հիմա սկսում ենք արդեն նաեւ խմբագրական աշխատանքները, և Սոֆիան այստեղ է, նաև պարոն Դանիելյանին ու Սոֆիա Օհանյանին խնդրել եմ, որպեսզի ավանդույթը չխախտենք և աշխատությունը նաև թարգմանությունից հետո խմբագրենք, ըստ էության ինքը ծավալով ազատագրելուց շատ լավ իրար հետ մոտավորապես կամ միգուցե մի փոքր ավել կլինի, 1000 էջից ավել կլինի, ինքը շատ բարդ է իր բարակապակցությունները մտքերի վան, բայց ոնց որ թե ստացվել են։ Դրանից հետո 2018 թվականին Համանդրակայության արդի նախընտրին նվիրված գիտաժողով կար Երևանում, որին ինքսել եմ մասնակցել, պարոն Հարությունյանը միջոցառումը սկսել, իմ գիտական ղեկավարը, և դրանից հետո նաև կազմակերպել ենք Ներսյանցի 80-ամյակի նվիրված գիտական ընթերցումը արդեն Ստեփանակերտում, սա պարոն Վլադիկ Ներսյանցի աշխատությունների մի մասն է, որը ինքս ունեմ, և գրքի տպագրության արդեն նոր այս տպագրված գրքի տպագրման անհրաժեշտության մասին քննարկում եմ ունեցել նաև իմ Արցախի եւ Հայաստանի բուհերի մագիստրանտների հետ, կարծում եմ իրենցից ներկա կլինեն կամ կմասնակցեն, այստեղ մի փոքր այսպես
իրենց հետ գրագրությունն է եւ հարց եմ տալիս, արդյոք անհրաժեշտություն տեսնում եք դրա վերահրատարակման վերաբերյալ եւ բոլոր գիտեմ միա համոր դրական արտակը ես ոնց որ դրածիջ ոքե շնչում էր որպեսզի այս աշխատանքը կատարեմ։ Տևական ժամանակ աշխատել եմ Հայաստանի Հանրապետության ազգային ակադեմիայի գիտակցական գրադարանի անդերցասրահում, շատ հաճելի միջավայր է եւ գիրք այնտեղ նաեւ այսպես ասած ծնվել։ Եվ դրանից հետո, քանի որ հանդիսանում եմ Հայաստան-Ֆրանսիական համալսարանի դասախոս, գաղափար քննարկեմ Տիկին Հովսեփյանի հետ, որ գիրքը արդեն պատրաստ է եւ կցանկանա այդ տպագրը եւ երաշխավորություն ստանա Ֆրանսիական համալսարանի, քննարկեցինք նաեւ Տիկին Հովսեփյանի միջնորդությամբ, նաեւ Ֆրանսիական համալսարանը աջակցեց տպագրությանը, ինչի համար ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել եւ ձեզ եւ Տիկին Սավաննակուզին եւ բուհի ռեկավոր կազմի։ Հաջորդը արդեն անցանք գրքին, գրքի կազմն է, չգիտեմ, միգուցե անծանոթ թվա ինքը նկարները, փորձեմ, այստեղ բացատրությունը կա, բայց ես փորձեմ նկարների վրա ներկայացնել։ Նախ գիրքը վերևի ձախից աջ Արիստոտելի, այնուհետև հույն փիլիսոփ Արիստոտելի, հռոմեացի իրավագետ Ցիցերոնի, իրավունքի փիլիսոփայության երևի առաջին հիմնադիր Հեգելի եւ արդեն մեր շատ սիրելի Վլադիկ Ներսյանցի դիմանկարներն են։ Ներքևում հունական արդարադատության աստվածուհի Թեմիսի կամ ավելի հայտնի մեզ Ֆեմիդայի եւ կողքը Ռոդենի հայտնի մտածող արդաներն են եւ խորհրդանշում են իրավունք եւ փիլիսոփայություն եւ հետնա պատկերին արդեն հունական տաճարի հոնիական գլուխն է։ Այսքանը երևի կազմի հետ կապված, հաջորդը գիրքը տպագրվել Արցախ հրատարակության կողմից, սիմվոլիկ առումով նշել ենք տպագրվել է Ստեփանակերտում, որովհետև դա ինձ համար շատ կարևոր է, բայց փաստացի տպագրությունը Երևանում են իրականացրել, եւ գրքի կապովանդակային եւ էթիկական բարոյական կողմ, բարոյական կողմը այն է, որ գիրքը նվիրել եմ իմ ծնողներին, որովհետև իրավունքի եւ փիլիսոփայության այդ սահմանը, գաղափարները ծնողներս են իմ մեջ ներդրել, եւ այս պահին իրենք գտնում են Արցախում, եւ այսօր ուղիղ ստացվեց 9 ամիս, որ ինչպես տոտալ բլոկադայի մեջ են, եւ հույս ունենանք, որ ինչպես Սրբազան եւ պարոն Դանիելյանը նշեցին, ապագայում ինչ-որ մի լույս կունենանք։ Հաջորդը արդեն ներկայացնեմ բովանդակությունը, հնարավորինս հակիր, առաջին գլխում անդրադարձ է կատարվում, ուրեմն իրավունքի փիլիսոփայության էությանը, առարկային հիմնական հարցերի, մեթոդաբանության ու գործառույթների, դրա ուսումնասիրման անհրաժեշտությանը եւ այլն։ Երկրորդը իրավունքի փիլիսոփայության պատմությունն է, որը սկսում ենք անտիկ շրջանից, հին արևելք, հին Չինաստան, Հնդկաստան, հետո գալիս ենք միջնադար, վերածնունդ եւ արևմտյան իրավունքի փիլիսոփայության ժամանակաշրջան։ Այնուհետև իրավունքի փիլիսոփայության կառուցվածքն է, որի մեջ ընդգրկված են 5 բաժին՝ իրավական արժեպանություն, այստեղ մենք մի քիչ Սոֆիա Օղանյանի հետ այսպես ինչ-որ ասված տարաձայնություններ ենք ունեցել, բայց ես պահպանել եմ իմ եւ իմ գիտական ղեկավարի դիրքորոշումը՝ իրավական գոյաբանություն կամ օնտոլոգիան, իրավական իմացաբանություն կամ գնոսեոլոգիա, իրավական մարդաբանություն կամ անտրոպոլոգիա եւ իրավաբանական հերմենևտիկա կամ մեկնարվեստը։ Իրավահասկացության հիմնական տիպեր աշխարհում գոյություն ունեցող իրավահասկացության տիպերից տիրապետողները 3-ն են, առաջինը լեգիստականն է, երբ որ իրավունքը ներկայացում է ավելի շատ պետության կողմից ստացված իրավունքի տեսքով, բնա իրավականը, որի մեջ հատուկ ուշադրություն է դարձվում բնական իրավունքին, եւ երրորդ իրավահասկացության տիպը ազատական իրավաբանական, հենց Վլադիկ Ներսյանցի մշակած գաղափարն է, որը մի քիչ շատ դժվարամբռնելի երևույթ է։ Ինգերորդ գլխում անդրադարձ են կատարում այն 3 պոստուլատներին, որի միջոցով Ներսյանցը հասկանում է իրավունք, այսինքն իր կարծիքով իրավունք հասելով հասկանում ենք 3 երամիացնությունը՝ ձևական հավասարություն, ազատություն եւ արդարություն։ Եվ վերջապես այդ նախավերջին գլուխը իրավունքի հարաբերակցությունը կրոնի, սովորույթի, բարոյականության եւ օրենքի հետ, այստեղ առաջին արդեն Սրբազան ու պարոն Դանիելյան անդրադարձան կրոնի, նշեմ, որ դեռևս 1983 թվականի Վլադիկ Ներսյանցի իր աշխատության մեջ
պետության գաստարտեի պրավը այդ ամսագրում անդրադարձել է մի հոդվածի, որով որոշ ժամանակներում խոսել է իրավունքի եւ օրենքի տարբերակման եւ հարաբերակցության մասին, ինչն էլ ընկած է իր աշխատության հիմքում, եւ այդ ժամանակ նույնիսկ իրեն շատ բացական են վերաբերում, որ որովհետեւ խորհրդային միության ժամանակ իրավունք օրենք ասելով հասկացում է նույն օրենք, այսինքն պետության կողմից ստեղծված ստեղծվածը։ Հիմա էլ են, այո, համազանի պանդանյան, հիմա էլ են նույն տրամաբանությունն է։ Եվ վերջին գլուխարկը մի փոքր մանրամասն կդրադառնամ, վեցի հարցերից է կազմած, առաջինում խոսում ենք իրավունքի փիլիսոփայության դերը իրավաբանի կյանքում եւ անդրադառնում այս ենթակետերին, երկրորդում անդրադառնում ենք իրավագիտակցությունը որպես իրավունքի փիլիսոփայության հիմնահարց, անդրադառնում և դրա հասկացությանը հիմնական գործառույթներին, ոչ հիմնական գործառույթներին, հետո անդրադառնում ենք իրավագիտական կառուցվածքի տեսակների, մակարդակների, այնուհետև իրավագիտական փիլիսոփայության համատեքստում, այսինքն այստեղ անդրադառնում ենք ոչ միայն դրա էության, այլ նաև հայ իրավական մտքում դրա դրսևորման ձևերին, այստեղ ներկայացված են նաև հայ իրականության մեջ երկու գիտնականների աշխատությունները, Գայք Հարությունյանի աշխատությունը սահմանադրական մշակույթի շրջանակներում անդրադառնում է, և պարոն Արթուր Դանիելյանի աշխատությունը, որը իրավունքի իրավական մշակույթի հիմնախնդիրներին է նվիրված։ Չորրորդը իրավական ժխտողականության իդիզմի հիմնահարցն է շոշափած, որը ժամանակի նաև առանձին մենագրության տեսքով անդրադարձել, ուղղակի այստեղ ավելի սև տարբերակով է ներկայացված։ Մյուսը իրավական իրականության հիմնահարց իրավունքի փիլիսոփայությունում, սա գրեթե քիչ ուսումնասիրված կամ համարյա չուսումնասիրված թեմա է, ռուսերեն «Պրավա ռեալնոստի» են ասում, «Պրավա ռեալի» և այլն, դժվար թեմա է, բայց կարծում եմ ստացվել է որոշակի անդրադառնալ դրա էությանը, և վերջում անդրադառնում ենք իրավական պետության քաղաքացիական հասարակության ձևավորման արդի մարտահրավերների։ Սրանով ավարտում ենք բովանդակային մասը և ունենք ևս 4 հավելված, մի հավելված նաև Տիգին Ղարստյանը անդրադարձավ, տերմինաբանական բարարանն է, որը 200-ից մի փոքր ավել բարեր է ընդգրկում, արդեն մանրամասն Տիգին Ղարստյանը անդրադարձել է դրան չանդրադառնա։ Երկրորդ հավելված հարցաշարն է, իմ այն գոհեկաները, ովքեր այս առարկան կդասավանդեն այդ համալսարանում, այս հարցաշարը կօգնի ուսանողների համար պատրաստվելու։ Եվ երրորդ հավելվածում անդրադարձեք ինքնուրույն աշխատանքի թեմաների, մոտ 200 աշխատանք, և սա նույնպես մագիստրանտների և դասախոսների համար աշխատանքը հեշտացնում է, յուրաքանչյուր գլուխ առանձին իր թեմաները ունի։ Եվ վերջին հավելվածը դա օգտագործված և առաջարկող գրականության ցանկն է, 300-ից մի փոքր ավել, ու 200 օգտագործել ենք, մյուսները որպես առաջարկող գրականության ցանկ է ներկայացված։ Քանի որ նշվեց, որ աշխատությունը ըստ էության ինքը ուսումնական ձեռնարկ է և դրա այսպես կանոններին համապատասխան ենք կատարել, և բոլոր թեմաներից հետո նախատեսված են հարցերի ինքնաստուգման համար, որը հնարավորություն է տալիս ուսումնարողին կամ ընթերցողին կամ հետաքրքրվողին նաև հարցերի միջոցով բացահայտել դրա յուրացվածության աշճանը։ Եվ գրքի, որպես գրքի ամփոփում, մի այսպիսի միտք ենք գրել, որ աշխարհում տեղի ունեցող բացական ու հակաիրավական երևույթների պատճառներից մեկն է հենց իրավունքի և իրավունքի փիլիսոփայության արժևորման պակասն է, անտարբեր վերաբերմունքը, եթե ոչ հենց արհամարումն ժխտում, և նշված հիմնախնդիրներ լույս սփռման է նվիրված նաև այս հետազոտությունը, և մեր կարծիքով իրավունքի երևույթը շիտակ ձևով ընկալված, իմաստավորված, արժևորված և իրացված չէ, ինչպես մարդկության, այնպես էլ պետությունների կողմից։ Մի կարճ օրինակ ասեմ երևի վերջում, միգուցե ինչ-որ չափով ընկալված է, սակայն նրա ամբողջ ներուժը իրացված չէ, հակառակ դեպքում երկիր մոլորակն արդարության ազատության հետ խնդիրներ չի ունենա։ Ներկայումս մենք խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, խոսում ենք Հայաստանի Հանրապետության, նաև Արցախի տարածքային ամբողջականության մասին և այլն։ Խոսենք ինքնորոշման մասին, Արցախի ժողովրդի իր պապենական, պատմական հողի վրա ինքնորոշվել է իրավունքի էլի, բայց քանի որ կա քաղաքականություն, կա շա, բնականաբար իրավունքը այստեղ իր տեղը զիջում է։ Եվ վերջին միտքս այսպես է մամփոփում, որ մարդը և մարդկությունը զարգանում են դեպի ազատությունը, գրքից հասա, իրավունք, հավասարությունը և արդարությունը դրանց բացակայության իրավիճակից ելնելով։ Եվ մի փոքրիկ այսպես հետաքրքիր բան եմ ուզում այստեղ ցուցադրել, ինչպես իրականացնել նպատակները։
Երբ որ իհարկե նշել եմ, որ աշխատության վրա 15 տարվա ընթացքում ես աշտանաբար աշխատել եմ, միշտ նյութեր եմ մշակել, օգտագործել, իմ ավելացրել եւ այլն, սակայն երբ որ հստակ որոշեցի, որ պետք է այս գաղափարը իրագործեմ, մի բան եմ ինձ համար որոշել, յուրաքանչյուր մարդ նպատակներին հասնել համար տարբեր մեթոդներ է ընտրում, ես հետեւյալ մեթոդն եմ ընտրել, ուրեմն վերցրել եմ A5 ֆորմատի միտուկ, A4 ֆորմատի կեսը, այսպես ասենք, եւ դրա վրա իմ անազգան հայանուն եմ նշել, ապագա գրքի անվանումը եւ տակ ստորագրել որպես պարտավորություն, եւ եթե տեսնում եք հաջորդը մի քիչ այս գրքույկի մասին է խոսքը, այսպես նշումներ կատարել, սա ինչ որտեղ ինքնամոտիվացման, պլանավորված աշխատանքի, համակարգված աշխատանքի ձև է, սովորաբար աշխատանքներս ես այսպես եմ իրականացնում, ու կարևորը ամեն ենթակղից հետո ես նշում եմ կանաչով, որ անգլերեն ասած done, կատարված է, zero-ն։ Ու դա ոնց որ ավելի է ոգեշնչում, ոգևորում, եթե նկատում եք վերևում նշված է 435 էջ, իսկ սկզբանե այդքան էր, բայց մի քիչ խիղճ ենք ունեցել, փոքրացել ենք ծավալը եւ դարձել 330։ Նինը տա համոզը ֆիզիկա։ Եթե պարոն Դանիելյանը նշեց կնոջս մասին, ուզում եմ իրեն շնորհակալություն հայտնել իմ այս համբերատար աշխատանքի համար, տանը 3 տղա մարդ ենք եւ մենակ ինքնա գեղեցիկ սերը ներկայացուցիչ, մեզ կարողանում է դիմանալ, աջակցել եւ այս ամենին նպաստել։ Եվ վերջում, քանի որ ավեյուսից խոսեցինք, հաստաբանական գրասենյակը, որի հիմնադիրը ես եմ եւ իմ երեխաների մայրը, իրավաբանական գիտության թեկնածուս Յանուշ Պետիկյանը, ՄԳՈՒ մասնակցելու դասախոս է նաեւ, մենք ավելի շատ մեր գործնեությունը ծավալում ենք այս ուղղություններով, կորպորատիվ իրական դատական, իրավունք դատական ներկայացուցիչ եւ այլն, բայց ավելի հոգեհարազատ է մեր աշխատանքին կորպորատիվ իրավունքը։ Եվ սրանով ձեր համբերությունը մի քիչ չարաշահելով, շնորհակալություն հայտնեմ ուշադրության համար, ձեր ներկայության համար, որ միջոցառումը, կարասել, օրը տոն դարձրի։ Շնորհակալություն։